իրավիճակը, Մենք մեր դիրքորոշումը ներկայացրեցինք, դրան հետո առանձին անդրադարձ կկատարենք։ Ես ձեզ բացահայտեցի մեր քննարկումների մի հատվածը։ Կներեք, մի հատ նաև ստեղ եմ լսենք։ Չնայած նրան, որ հորդորում եք քննչական կոմիտեի ղեկավարին դիմենք և նախաքննական գաղտնիքը հանելու, վստահաբար չեն թույլ տալու դա, բայց քանի որ դուք խոսեցիք ազգային անվտանգության ծառայության մասին, նաև նշելով, որ շարքային քաղաքացիների ասած ականջալուր են գնում են եկեղեցու սպասավորներին տեքստ են տալիս, որպեսզի փոփոխության ենթարկվի, և քննչական կոմիտեի ղեկավարը ազգային ժողովում նշել էր, որ պետք չէ այդքան միամիտ լինել, ազգային անվտանգության ծառայությունը ինֆորմացիայի է տիրապետել, որը հիմա իրենք չեն կարող հրապարակել։ Հնարավոր է դիմեք ազգային անվտանգության ծառայությանը, իրենք հրապարակեն, ինչ ինֆորմացիայի են տիրապետել, որը Հայաստանի Հանրապետության համար կարող է վտանգ ներկայացնել, և միայն Սամվել Կարապետյանին է մեղադրանք առաջադրված այս ամբողջ գործերի շրջանակում, որովհետև եթե ստացվում է Սամվել Կարապետյանը միայնակ պիտի գնա և եկեղեցին փրկի իր մեկ անձով։ Շատ լավ, հետաքրքիր հարց եք տալիս։ Կոչի դրվագով, այսպես կոչված, այո, միակ մեղադրյալը Սամվել Կարապետյանն է։ Մեր ձևով կմասնակցենք եկեղեցու պաշտպանությանը արտահայտության համար, բայց որը, ի դեպ, ամբողջությամբ ասենք, իշխանությունը բռնությամբ զավթելու կոչ է, ըստ քննչական մարմնի։ Ի դեպ, սա ուղղակի այն աստիճան իրավական նշանակություն չունի, բայց բոլոր դեպքերում, քանի որ հիշում եմ, նաև հրապարակային հայտարարություններ էին եղել քննչական կոմիտեի նախագահի, գլխավոր դատախազի կողմից, նույնիսկ դատավոր Դադոյանի կողմից միջնորդությունը բավարարելով, կալանքը 2 ամիս երկարաձգելով, նշվել է, որ կոչի դրվագով հիմնավոր կասկածը չափազանց ցածր մակարդակի վրա է գտնվում։ Ես հիշում եմ, որ շատ հստակ դիրքորոշումներ էին ներկայացնում, թե ինչ հիմնավոր մեղադրանք է, չէ, կոչի դրվագը։ Հիմա նույնիսկ Հայկական ժամանակի կողմից ժամեր առաջ հրապարակած, որ պետք է կալանքը երկարաձգվի 2 ամսով, այդ ամենի պայմաններում դատավորի կողմից արձանագրվել է, որ չափազանց ցածր մակարդակում է։ Որպես կանոն, երբ նման արձանագրում է արվում, իհարկե կալանքը պետք է, այդ միջնորդությունը ընդհանրապես պետք է մերժվի։ Բայց այդ իրավիճակը չունեցանք։ Ես կարող եմ նաև հստակ ասել, որ այս վարույթի հետ ազգային անվտանգության ծառայության վերաբերյալ դատողություն ես նյութերի տեսանկյունից չունեմ, որ կատարեմ։ Այստեղ իսկապես կարող եմ դատողություն կատարել, որ քննչական կոմիտեի գործողություններն են։ Կարող եմ ասել, որ գլխավոր դատախազի կողմից ներկայացված հաղորդումն է ըստ քննչականի։ Շատ կարևոր է դա։ Ի դեպ, հետաքրքիր հանգամանք ենք նաև հենց պարոն Վարդանյանը նշեց։ Ի դեպ, Սամվել Կարապետյանի գործը քննվում է նախկինում ՊԵԿ-ի քննչականի կողմից։ Այսինքն, դուք որ պատկերացնեք, ենթադրում եմ իրենք հաշվապահական փաստաթղթեր են նայում, մեկ էլ զուգահեռաբար կոչի դրվագ են քննում։ Դե տենց է ստացվում, 53 քննիչներով։ Եվ դեռ չեն կարողանում քննել։ Կոչին ավելի լավ է ստացվում։ Պարոն Վարդանյան, ճիշտ եմ հասկանում, որ դա գործը չեն փակում կամ որպեսզի դատարան գնա, հրապարակային։